Ինֆորմացիան, որը ես ձեզ տալիս եմ, դեստրուկտիվ ինֆորմացիա է։ Այս ինֆորմացիան բացասական ազդեցություն ունի։ Հայաստանում միակ ինքնասպանագետ կամ Վարդանյանը դեմ է, երբ լրատվամիջոցներով խոսում են ինքնասպանությունների մասին։ Մեկնաբանությունները կարող են մեծացնել ինքնակամ կյանքին վերջ տվողների թիվը, ասում է մասնագետը։ Հայաստանում բնակչության 100 հազարից մինչև 20 մարդ է ինքնասպան լինում կամ ինքնասպանության փորձ կատարում։ Սա աշխարհի մակարդակով միջին ցուցանիշ է։ Մեր մոտ ճգնաժամային չէ, բայց երևույթը ունի հիպերբոլիզացվելու միտում։ Ինքնասպանություն երևույթը Homo sapiens-ին զուգահեռ է առաջացել։ Պատմությանը հայտնի են բազմաթիվ դեպքեր, երբ անտիկ շրջանում ճորտերը տիրոջ մահից հետո ինքնակամ վերջ էին տալիս կյանքին։ Նման դեպքի մասին գրում է Խորենացին, Արտաշեսի մահից հետո նրա ստրուկները ինքնասպան եղան։ Այն նաև ցեղի գոյատևման յուրատեսակ ավանդույթ էր։ Սովի տարիներին դադարում էին սնվել ծերերը եւ երեխաները ինքնակամ ձևով։ Եվ սնվում էին միայն ռեպրոդուկտիվ խավը, երիտասարդներ, ովքեր ի վիճակ էին սերունդ տալու։ Մասնագետն ասում է, ինքնասպանությունը տարիք սեռ մասնագիտություն կամ ազգություն չի ճանաչում։ Անտիկ աշխարհի մարդու ինքնախարազանման ավանդույթները ժամանակակից մարդու հետ ոչ մի կապ չունեն։ Հիմա էլ պատճառներով են սուիցիդի գնում։ Կյանքի նկատմամբ հետաքրքրության կորուստը դրանցից մեկն է։ Մասնագետը խորհուրդ է տալիս մեծացնել ուշադրությունը այն անձի նկատմամբ, ում վարքագծում հարազատները փոփոխություն են նկատում։ Թերեզ Ակադայևչյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։